skal du mængde det i bilen? Bajsa rapaga. Եկել են, ես ասեցի, որ ուր դուգանքը հանացա, թողտեից գնա, մեր դուգանքները հանացա։ Դուգանքները հանացա։ Դարա ինչ դուգանքը, չորսը կետ ունենք, առա միջեն, միջեն ես կետը չբավարարի։ Ասենք ու մտելա մոտը դրա դուգանքը հանել են երեք ուտի երեկ։ Անցյալ տարվանից պարզմա, որ ես ակտեր ունեմ, տասա տերեկ եմ պարզ, ինչ որ պոլիս այմ կա, մտա տեսա տասա, ոչ թուղթայք է, ոչ բան, զանգել եմ, ասմա երևի հնգապատիկն է արդեն դարայդ, տենց պետ կարնի օրենքը։ Մի տասով մտում ենք Բաղդամյան, Բաղդամյանով ուղիղ իջնում ենք Սայատնովա ու Աբովյան փողոցով հրապարակ։ Հրապարակը պտույտ ենք տալիս, հետո շարնակում ենք Տիգրամեծով, տենց միջև Էրեբունու թանգարան։ Այսինքն մեծ ճանապարհով ենք գնում, Էրեբունու փողոցով ենք մտել, մանր նոր վերջում, վերջում թանգարանի մոտ բան կամփոփենք մեր բանը։ Ու գնում ենք մաքսիմում դանդաղ, ավարոնիները բոլորս միացած, պետք է տեղ-տեղ սիգնալներով, որ մեր վրա ուշադրություն հրավիրենք, եւ ամենակարևորը ոչ մի խախտում, կարմիր լույսը հանգիստ կանգնում ենք։ Դեմ չենք եղել, որովհետեւ հույս ենք ունեցել, որ այդ կամերաները դրվում են մեր անվտանգ երթևեկությունը ապահովելու համար, երբ որ ժամանակ անցավ, տեսանք, որ հակառակ էֆեկտը ունի դա, եւ դա ուղղակի դրված է փող աշխատելու համար, իհարկե մենք ընդվզում ենք։ Մենք ոչ մեկս չի ասում, որ պետք է անօրինական քշենք, որ պետք է կարմիր լույս չկանգնենք, բայց մենք մարդը պետք է ունենա փոքրիկ սխալների իրավունք, պետք է ունենա ներվելու իրավունք։ Այդ ամեն ինչը վերացել է, ռոբոտների ձեռը տվել են, ծուղակներ են ստեղծել, ամենակարևորը այդ ծուղակներն են, որ մարդիկ ծուղակներ են, արդեն ես 30 տարվա վարորդ եմ, քշում եմ, մտածում եմ, որտեղ ինչ ծուղակ կա, որտեղ են լուսը, այնտեղ դրե, որ չերևա, որ ես խախտում անեմ, հասկանում եմ, ծուղակներ է, ես կարամ տանեմ ձեզ հերթով ցույց տամ բոլոր ծուղակները։ Հիմա պետք է ներկայացնեն իրան, ձեզ ապացուցեն, պարտական միրոպե, պարտականությանը իրանց ելնելով ձեզ պետք է բացատրեն, ինչ խախտում եք դուք իրականացրել, որ օրենքին համաձայն, միրոպե, պետք է իրանք պարտավոր են ներկայացնել, եթե ներկայացնելուց հետո իրանք լիարժեք չներկայացնեն, կամերաներ նկարում են, լիարժեք բացատրություն չկատարեն, իրանք օրենք են խախտում, այդ մեկ։ Երկրորդը, եթե դուք համաձայն չլինեք, կգրեք դրա տակ, որ դուք համաձայն չեք, եւ դատական կարգով դա կանի։ Օրենք է դա ասում։ Չէ, համաձայն չեմ, չեն ներկայացել, հատիկ-հատիկ օրենքի իր պարտականությունները չի կատարել, պարոն լեյտենանտը։ Ձեր անունը ազգանունը ո՞նն է, ո՞նց է։ Խաչատրյան Կարեն։ Խաչատրյան Կարենը չի իրականացրել, ապացույց չի ներկայացրել։ Սաղ պտի գրես, տեղ չկա վերջում, կավելացրես, կստորագրես։ Տարօրինակա, որ օրենքը խախտելով է արձանագրություն ուզում կա, ոն, դե ներկայացեք, ուրա վարորդը սպասում է, կարողա սավորշտ է կանգնելու է։ Չտրվեց, մեր առած խախտման։ Մի հատ ներկայացեք ապացուցը։ Հիմա պետք է տրվեր։ Հիմա եմ ուզում, հիմա կտրվեր։ Հետո երբ ա։ Շապատից մոտ աշկան են։ Ապրեց շարադրությունը չմրծակը լերը։ Շարժող մեքենայի դեմն է գալիս, ես նկարում եմ, բախի չեք ասում, բավարը գնես ավտոյի տակ։ Չենք անենց անում, որ չենք գնի։ Ո՞նց, ես շարժում եմ մեքենան, փողոցում մեջտեղը։ Երթի մի մասը գնաց Էրեբունի հասավի վերջնակետին, բայց ինչպես միշտ Հայաստանը գնում է դեպի պայծառապակա, գային կանգնացրեց քեզին, էլի չթողեց։ Համաձայն չեմ։ Արձանագրությունը կազմված է խախտումներով։ Իմ կարծիքով շատ հաջողված ավտոերթեր։ Կարևորը, որ մենք առաջին քայլերն անում ենք, որ տեսնենք, որ մենք ոչ մի հայտարարություն, ուղղակի հայտարարության ժանրից չի, մենք շատ վճռական ենք դրամադրված պաշտպանելու մեր իրավունքները։ Խոսքը տալական ապրելու և աշխատելու իրավունքների մասին է, այստեղ ոչ մի ծայրահեղ դրսևորումներ չկա մեր պահանջների մեջ ձևակերպված։ Այնպես որ բոլորի շնորհակալություն, շնորհավորում եմ, ես կարծում եմ մենք բավականին արդյունքներ ունենք այսօր ամփոփելու, և առաջարկում եմ
կետ առ կետ արցնենք քննարկման եւ արդյունքների այսօրվա եւ հետագա մեր քայլերի հետ կապված։